ոչ թե Հայաստանն է Ռուսաստանից հեռացել, այլ Ռուսաստանն է Հայաստանից հեռացել։ Ռուսաստանը Հայաստանին նշանակել է թշնամի, հակառակորդ, ու այս ոչ թե Հայաստանը այդպեսին դարձել է, այլ իրանք այդպես մեզ անվանում են։ Այսինքն այդ կարգավիճակը իրանք մեզ տվել են։ Այդ կարգավիճակը մենք չենք ստացել հանգամանքների բերումով կամ մեր վարքագծի արդյունքում։ Սրա ամենավառ, այսպես ասած, փաստերը, եթե նայեք, այն էր, որ նույնիսկ 2023-ի սեպտեմբերին, երբ որ ադրբեջանական զորքերը 9 ամիս Ղարաբաղը բլոկադային պահելուց հետո հարձակվեցին, Հայաստանը բարձր մակարդակով ասում էր ռուս խաղաղապահները իրենց գործառույթը իրականացնում են։ Ու սա շատ նուրբ բան է, որտեվ սա իրական նպատակն էր չազդել ռուսական խաղաղապահների իմիջի վրա։ Ու մենակ իմիջ։ Ռուսական կողմը իսկապես ուզում էր, որ իր խաղաղապահների իմիջը անվնաս։